Sokol Media Group-ը ներկայացնում է։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Խոհանոցը յուրաքանչյուր ժողովրդի ազգային նկարագիրն է, մշակույթի, ավանդույթների և պատմության հայելին։ Առաջարկում եմ հետևել աշխարհի խոհանոցի համեղանցուդարձին և շատ ավելին կիմանաք Մալթայի ինքնիշխան մարտական ուխտի պատմության և մեր հյուրի նախասիրությունների մասին։ Այսօր մենք հյուրընկալվել ենք Հայաստանի Հանրապետությունում Մալթայի ինքնիշխան մարտական ուխտի արտակարգ և լիազոր դեսպան պարոն Ժան-Միշել Ուղուրյանի տանը։ Մերսի բուկու, շատ շնորհակալություն, ես շատ ուրախ եմ ձեզի հետ խոսելու ու ամեն բան պատրաստելու համար, բայց ֆրանսերեն բերի խոսիմ, որովհետև ինձի համար ավելի թյուրին է։ Մալթայի ինքնիշխան մարտական ուխտ հիմնադրվել է 1999 թվականին։ Պաշտոնական լեզուն՝ լատիներեն։ Կենտրոն մայրաքաղաքը՝ Մալթայի դղյակը՝ Հռոմում։ Պետական կրոնը՝ կաթոլիցիզմ։ Անդամների թիվը՝ մոտ 12500։ Ժան-Միշել Ուղուրլյան, Հայաստանում Մալթայի ինքնիշխան ուխտի արտակարգ և լիազոր դեսպանն է 2011 թվականի փետրվարի 22-ից։ La première chose à faire, c'est pas de faire la cuisine. Ցանկանայի մեր զրույցը սկսել ոչ թե խոհանոցից, այլ մի փոքր պատմել Մալթայի ինքնիշխան ուխտի մասին։ Այն ունի արդեն մոտ 1000 տարվա պատմություն և սկսվել է խաչակրած առաջին արշավանքից։ Քանի որ դա տեղի ունեցավ այն ժամանակ, երբ ասպետները մուտ գործեցին Երուսաղեմ, նրանք այնտեղ կառուցեցին զինվորական հիվանդանոց, որպիսի խանամեն պատերազմի վիրավորներին, և այդ ժամանակ էլ նրանք կոչվեցին հոսպիտալիերներ, այսինքն հիվանդանոցային ասպետներ։ Et cet hôpital, il l'appelle l'hôpital de Saint-Jean de Jérusalem. Այսինքն պարոն դեսպան, ամեն ինչ սկսվեց բժշկական օգնությունից, այո։ Adorama, le nom, le premier nom qui a été donné au chevalier, c'est le chevalier hospitalier. Այո, դուք իրավացի եք, դա իսկապես սկսվեց այդ հիվանդանոցի կառուցումից, եւ այդ պատճառով էլ հիվանդանոցը կառուցվեց Սուրբ Հովանեսի հովանավորությամբ, եւ ամբողջ աշխարհում նրանք առաջին հերթին ճանաչվեցին որպես հիվանդանոցային ասպետներ, այն մարդիկ, ովքեր բժշկական օգնություն են ցուցաբերում պատերազմի ժամանակ։ Défendre la foi chrétienne et être les serviteurs des malades et des pauvres. Quand Saladin a gagné la guerre et qu'il a mis les croisés dehors, les chevaliers. Սկզբում ասպետները հաստատվեցին Կիպրոս կղզում, այնուհետև տեղափոխվեցին Ռոդոս կղզի, որտեղ գործեցին մոտ 300 տարի։ Ռոդոս կղզուց հետո 1530 թվականին նրանք հաստատվում են Մալթա կղզում, և մինչև 1798 թվականը նրանք պահպանում են այդ կղզին որպես իրենց սեփականությունը։ 1798, մեկ բիզդիկ պանման, Նապոլիոնի Եդև, ինչ գար, Նելսոն և անգլիացիները եգան։ Մալթա կղզու պատմությունը ավարտվեց այն ժամանակ, երբ անգլիացիները Նելսոնի գլխավորությամբ եկան և գրավեցին Մալթա կղզին, և այնպես ստացվեց, որ այդ ժամանակահատվածի պատմությունը վերջացավ Մալթա կղզով, ու հենց այդեղից էլ առաջացավ ինքնիշխան ուխտի անվանումը։ Հիմա ես կխնդրեմ, որ ինձ փոխանցեք բրինձը, որովհետև մենք բրինձը պետք է նախապես շոգե խաշենք։ Պիտի աշխատենք, այսինքն։ Alors, ce qu'on peut faire pendant que le riz. Քանի որ եփելու ընթացքում դեռ մի փոքր ժամանակ ունենք խոսելու, ես կցանկանայի վերադառնալ մեր զրույցին և խոսել Մալթայի ինքնիշխան ուխտի հայ ժողովրդի հետ ունեցած հարաբերությունների մասին։ Et le peuple arménien. L'ordre de Malte. Մալթայի ուխտը կարողացել է գոյատևել քրիստոնեական պատերազմների ընթացքում գրեթե 10 տասնամյակ, եւ դրա ուժը եղել է քրիստոնյա հավատքը. De la foi chrétienne qu'il avait.
Et ce que je pense c'est que le peuple arménien aussi qui a subi Հայազգը նույնպես նման օրինակ պայքար է մղել մահմեդականների դեմ եւ հավատքի շնորհիվ կարողացել է պահպանել իր գոյությունը։ Grâce à la foi chrétienne et à l'attachement autour de l'église arménienne. Je voudrais dire un dernier mot, c'est que j'ai eu l'honneur il y a avant-hier. Սեպտեմբերի 21-ին, երբ մենք մասնակցեցինք զինվորական շքերթին, ինձ ամենից շատ հուզեց այն, որ զինվորական շքերթը սկսվեց տերունական աղոթքով։ J'ai été témoin d'une chose qui m'a énormément ému. Ce qui m'a beaucoup ému, c'est que la cérémonie a commencé. Բոլոր զինվորները եւ ողջ ժողովուրդը մեկ մարդուպես ասում էին հայր մերը։ Մալթայի ուխտի ասպետները եւս յուրաքանչյուր հավաք սկսում են տերունական աղոթքով։ Ça, dans aucun pays du monde, vous ne pouvez voir ça. Et à l'ordre de Malte aussi, quand il y a une réunion de tous les chevaliers, toujours ça commence par une prière. Պարոն Դեսպան, մեր բրինձը, քանի որ արդեն շոգ է խաշվել, հիմա մենք բրինձը պետք է տեղափոխենք այս տարայի մեջ։ Մեջը մենք դնենք։ Այո։ Շատ լավ։ Փաստորեն հիմա մենք պետք է բրինձին ավելացնենք քերած պանիր, կաթ, հետաքրքիր էսպես համեմունքներ եւ բնականաբար դուք ինձ այդ հարցում պետք է օգնեք։ Մենք պետք է այստեղ ավելացնել ձվի դեղնոցը։ Պետք է խնդրեմ, որ պանիրը նաև Քանի գուզես? Կիսով չափ, պանիրը պետք է այո, քերիչով անցկացնեք։ Ինչ տեսակ պանիրի ասիք է? Իտալական պանիր է։ Կարծում եմ բավական է։ Կարծում եմ այդքանը մեզ բավական է։ Քես չէ։ Համեղ է։ Նա համեղ է։ Մեզ հետո էլի է պետք գալու, այնպես որ շատ չգայթակղվեք։ Աշխատանքի բերումով եւ ձեր մասնագիտության բերումով նաեւ տարբեր երկրներում եք ճանապարհորդել։ Հարցնվել եք Բեյրութում, եթե չեմ սխալվում, սովորել Ֆրանսիայում եւ արդեն շուրջ 50 տարի զբաղվում եք հոգեբուժությամբ։ Ճանապարհորդել եք աշխարհի տարբեր երկրներում։ Որն է ձեր ամենասիրելի խոհանոցը։ C'est très difficile de dire qu'on préfère une cuisine par rapport à une autre. Շատ դժվար է որևէ խոհանոց առանձնացնել համեմատներով մյուսների հետ։ Օրինակ, միայն Ֆրանսիան, եթե դիտարկենք, նույնիսկ այնտեղ արդեն իսկ կան զանազան խոհանոցներ։ Օրինակ, հարավում մի բան է, հյուսիսում բացարձակապես այլ։ Par contre, dans l'est, en Alsace, c'est la choucroute. Բավական է, սկանը։ Եվ պետք է խնդրեմ, որպեսզի նորից մեր պանրի մնացած հատվածը փոքրինչ։ Անորեն ենք։ Այո, փոքրինչ, այո։ Ասիկա։ Այո, շատ կարևոր է։ Սա կոչվում է անուշահոտ պղպեղ, որը հենց այս կերակրատեսակի առանձնահատուկ բաղադրիչն է համարվում, առանց որի այն չեն պատրաստում։ Դեսա շուտ սովորիմ գոր։ Որն է ձեր ամենասիրելի կերակրատեսակը, պարոն Դեսպան։ Մանտը։ Մանտը շատ կսիրեմ եւ երեք գերանք մանտը։ Քեզ չէ, բայց վստահ եմ, որ դու մանտունես ավելի լավ գլա, ավելի համով։ Դեռ չեմ փորձել այդ կերտածած, բայց խոստանում եմ գեղեցիկ որ սովորել անպայման։ Իսկ որն է այն կերակրատեսակը, որը պատրաստել է ձեր մայրիկը եւ որի համը կարող ենք ասել տարիներ շարունակ ձեր հիշողության մեջ այսպես անջնջելի է։ Ma grand-mère qui était arménienne 100%. Իմ տատիկը պատրաստում էր մի շատ համեղ քաղցրավենիք, որի համը միջև հիմա հիշում եմ։ Un délicieux dessert.
Anush. Anushabur. Իսկապես։ Շատ համովեր եւ միչեւ հիմա գհիշեմ։ Պետք է որ հիմա պատմեմ ցեզի։ Ես հիմա ոչ միայն պատրաստել եմ սովորում, այլ նաև հայերեն։ Ձեզ հետ խոսել եմ։ Այսինքն ես ուսուց չդերում եմ այս բանին։ Ինձ կփոխանցեք այս փոշին, հացի փոշին, հա, որը պետք է ավելացնենք, այսպես պետք է շախտանք։ Շատ չէ, մի փոքր, շատ չէ, մի փոքր։ Բավական է, կարծում եմ բավական է։ Եվ հիմա մենք այն պետք է տապակենք ջեռոցում, եւ դրա համար էլ այն կոչվում է բրնձով ջեռեփուկ։ Մալթայի ինքնիշխան մարտական ուխտը Հռոմի Կաթոլիկ Եկեղեցու ասպետական կրոնական համակարգ է։ Այն աշխարհի հնագույն ասպետական ուխտն է։ Մալթայի ուխտն ունի մակին եւ Եվրոպայի խորհրդինքից դիտորդ կազմակերպության կարգավիճակ։ Այն աշխարհի 105 երկրների հետ ունի դիվանագիտական հարաբերություններ դեսպանների մակարդակով։ Միջազգային իրավունքի չափանիշներով Մալթայի ուխտը պետություն հիշեցնող կառույց է, սակայն իր սեփական դիրքորոշմամբ այն ներկայանում է որպես ինքնիշխան պետություն։ Հատկացնում է սեփական անձնագրեր, ունի սեփական դրամական միավոր, սկուդո եւ փոստային կապեր աշխարհի մոտ 80 երկրների հետ։ Այս կառույցի նախատիպն իրականում եղել է 1080 թվականին Երուսաղեմում հիմնադրված Ամալֆիական հոսպիտալը։ Այն քրիստոնեական կազմակերպություն էր, որի նպատակն էր հոգ տանել հիվանդների, ճունևորների եւ վիրավորների մասին Սուրբ Հողում։ Սակայն երբ 1099-ին առաջին խաչակրաց Արշավանքի ժամանակ քրիստոնյաները գրավեցին Երուսաղեմը, կազմակերպությունը վերածվեց կրոնական մարտական խաչի իր սեփական կանոնադրությամբ։ Նրանց առաքելությունը դարձավ պաշտպանել Սուրբ Հողը։ Ներկայումս Իտալիան ընդունում է Մալթայի ուխտի գոյությունը իր երկրի տարածքում որպես ինքնիշխան պետություն։ Ըստ ճամանադրության ուխտի անդամները դասակարգվում են 3 խմբի։ Առաջին դասը համալրում են արթարության ասպետներ, ովքեր աղքատության, առաքինության եւ խոհեմության երթում են տվել։ Երկրորդ դասը կազմում են առաքինության ասպետները եւ արթարության բարեգործները, ովքեր պարտավորված են ապրել քրիստոնեական եւ մալթայի ուխտի բարոյական սկզբունքներով եւ կատարել ղեկավարների առաջադրանքները։ Երրորդ դասի անդամները երթում չեն տալիս, սակայն պարտավորվում են քրիստոնյային վայել կյանք վարել, մասնակից լինել հիվանդներին խնամելու եւ մարտական խաչի սոցիալական օգնության գործերին։ Մալթայի մարտական խաչի կառավարությունը ինքնիշխան խորհուրդն է, որը կազմում են մեծագույն մագիստրոսը, մեծագույն կոմանդորը, մեծագույն կանցլերը, մեծագույն հոսպիտալ Լիերը, Գանձարանի պահապանը եւ 6 այլ անդամներ։ Հայաստանի Հանրապետության եւ Մալթայի ինքնիշխան մարտական ուխտի միջև դիվանագիտական հարաբերությունները հաստատվել են 1998 թվականի մայիսի 29-ին։ Մալթայի ինքնիշխան մարտական ուխտն ունի խորը արմատներ եւ չափազանց հետաքրքիր պատմություն, որ գրվել է դարերի ընթացքում։ Պատերազմների, բազմազան գլոբալ փոփոխությունների, պայքարների, բայց մեծ հավատի միջով անցած այս կառույցն ու նրա ասպետները այսօր պատվով են գրում իրենց շնորհված կոչումն ու շարունակում են իրենց առաքելությունը տարածել աշխարհում։ Հիմա մենք պետք է փորձենք կտրատել լոլիկը եւ սխտորը ես արդեն կտրատեցի, պետք է տապակենք սխտորը եւ լոլիկը, իհարկե կտրատելով, բայց մինչ կտրատելը ես անհամբերությամբ ուզում եմ հարցնել, որն է գաղտնիքը, որ Մալթայի ինքնիշխան մարտական ուխտի միակ հայազգի ասպետը դուք եք։ Parce que parmi les Arméniens, պատճառներից մեկն այն է, որ ես փոքրամասնություն եմ ներկայացնում։ Քանի որ հայ եմ եւ կաթոլիկ, իսկ ինչպես գիտենք, մեզ մոտ հայերիս մեջ կաթոլիկները քիչ են։ Բացի դրանից, քանի որ ես բժիշկ եմ, հոգեբուժ եմ եւ աշխատել եմ այդ բնակավարում 40 տարուց ավելի, այդքան ժամանակ էլ համագործակցել եմ Մալթայի ինքնիշխան ուխտի հետ։ Դասախոսել եմ, սովորեցրել եմ իրենց բժիշկներին, թե ինչպես աշխատել հոգեբուժության բնագավառում։ Եվ այդ ամենը հաշվի առնելով ինձ ընտրեցին որպես ասպետ։ Այդպես էլ սկսվեց իմ գործունեությունը Մալթայի ինքնիշխան ուխտում։ Évidemment, gratuitement.
Լավ է։ Հիանալի է ստացվում, ասեմ։ Ես ավելացնեմ ձիթայուղը։ Պարոն դեսպան, լոլիկը մենք արդեն տապակեցինք, հիմա կարծում եմ ժամանակն է, որպեսի բրինձը ջեռոցից հանենք արդեն, քանի որ այն բավական տաք է, երևի փորձեմ ես գուշորեն այն հանել, կարծում եմ պետք է, որ համեղ լինի, մեզ մնում է միայն ավելացնել արդեն տապակած լոլիկները և սոյայի սոուսը, որը և կդարձնի այս կերակրատեսակը առանձնահատուկ։ Պարոն դեսպան, կարծում եմ ժամանակն է, որպիսի դուք կտրեք։ Ասանք, ասանք։ Ոչ, փոքրիկ էսպես կտոր, որպիսի տեղադրենք ափսեի մեջ։ Բրնձով ջերեփուկը մեր արդեն պատրաստ է և այն շատ համեղ է բուրում, ես մեկ անգամ եվս ուզում եմ հիշեցնել, որ հյուրընկալվել ենք Հայաստանի Հանրապետությունում Մալթայի ինքնիշխան մարտական ուխտի արտակարգ և լիազոր դեսպան պարոն Ժան-Միշել Ուղուրլյանի տանը և միասին փորձեցինք ստեղծագործել խոհանոցում, շնորհակալություն պարոն դեսպան և ձեր ուղերձը ձեր հայրենակիցներին։ Առաջին հերթին ցանկանայի շնորհակալություն հայտնել Զարային, որ իմ կյանքում առաջին անգամ փորձեցի խոհանոցային ինչ-որ գործողություն կատարել։ Cuisines de ma vie, et ce que je voudrais dire au peuple arménien. Իսկ հայ ժողովրդին ցանկանայի ասել, որ շատ հպարտ եմ Հայաստանում Մալթայի ինքնիշխան ուխտի դեսպան լինելու համար. En Arménie, d'être ambassadeur de l'ordre souverain de Malte en Arménie. Et je suis fier aussi de partager la foi chrétienne aussi bien. Եվ մեկ անգամ եւս կցանկանայի նշել, որ այն քրիստոնյա հավատքը, որը եղել է եւ հայ ժողովրդի, եւ Մալթայի յուղթի ասպետների մոտ, մեզ երկուսիս էլ գոյատևելու եւ հարյուրավոր տարիներ քրիստոնյա հավատքի ներկայացուցիչներ մնալու ուժ է տվել։ Ինչպես նաեւ կցանկանայի նշել, որ այստեղ լինելով ես եւ իմ կազմակերպությունը, Մալթայի յուղթը, ուշադրություն ենք դարձնում ոչ միայն հայ ժողովրդին, այլ մասնավորապես չքավորներին, հիվանդներին, օգնում ենք խուլու համրերի դպրոցի երեխաներին։ Մեր գլխավոր նպատակը և հիմնական ուղղությունը հաշմանդամներին և դժվար կացության մեջ ապրող մարդկանց օգնելն է։ Սուրմյուի en particulier et les malades.
Պարոն դեսպան, մեզ մնում է համտեսել այս համեղ ուտեստը և մաղթել բոլորին բարի ախորժակ, բայց միասին, խնդրեմ։ Բարի ախորժակ։